erziehen wir sie einmal ein Ambrutzne. Ungegrad wie mir Habatke, mir Janke, mir Huise. Urmenk, Manavant, es wird jan, der Stuhl bei meiner Rumänsch. Gemenank, hei. Gemer Heizjune, Gabink, Kugira Kordein, Geschmalderet. Ժողովները գնեինք Բարոն Փաստորմաջանի դունը։ Եկեղեցվո եւ հավաքադեղի իմ ամիջական գարիկը շատ սկալի էր։ Քուինզ Հոթելի մեջ դաշկերույթ մի եղավ եւ ամբողջ քաղուտը, որոն մեծամասնությունը հունահայերին հոն էին, եւ այդտեղ $15,000 հավաքվեցավ։ Եգերեցի մա կնման նվադագավ։ Ուրեմն այդ շրջանի ամենա հիմնական գործը եղավ Սենզոտիկ եգերեցվո կնոմը, այդ շրջանին էր, որ ունեցանք այցելու հովիվներ, դեր Արսեն Սիմեոնյանց, դեր Դիկրան Խոյան, առաջին մնայուն հովիվը ունեցանք Փապկեն Վարդապետ Թոփչյան, որուն հաջորդեց դեր Սուրեն Վարդապետ Քատարոյան։ Սենզոտիկի քնում են ետք, շապատորիա վարժարանը գազմագերբվելու սկսավ ղեկավարությամբ Բարոն Սետրակ Փարաղամյանի։ Եգեղեցի և ներքնասրահի ամեն անգյուն դարձավ դասարան։ Սենզոտիկ եգեղեցվո առաջին բսակը մեր եղավ իմ և Անահիտին, ծերամբ Արսեն Կահանա Սիմոնյանցի։ Հագարակ անոր, որ եկեղեցին ասիջաններ չուներ, բայց մենք ուզեցինք Սենզոտիկի մեջ ընել իբրև առաջին հայկական բսակը։ Եկեղեցվո խորանը շինեց Բարոն Սարգիս Ապանյանը, մեր բսակի առողջության Մոնտրեալի ամբողջ հայությունը ներկա էր։ Այդ շրջանին հետևյալ ասկայինները կարևոր թերակատարություն ունեցան քաղուտիս գազմավորման։ Փաստորմաջան եղբարք Երվանդ Հակոբ Հրանտ, Քերով Պե Բդուկյան, Երվանդ Սավոյան, Գարաբեդ Փարցիկյան, Լևոն Դերասադուրյան, Կապրիել Կապրիելյան, Պետրոս Կապրիելյան, Սարգիս Բոյաջյան։ Այդ շրջանին եկեղեցվոգից դումը կնվեցավ ան հերանգարով, որ գրնանք աբակային մեծնել, բայց նգադելով, որ Եգիպտոսեն ներկախտողները սկսած էին գալ, ուրեմն այդ դունը մնաց իբրև հովվադուն և գմտածվեր նոր դեղմը առնելու մասին։ Ավելի մեծ, նգադելով, որ քաղուտի թիվը սկալիորեն գաջեր։ Առաջին հերթին ես պիտի գանգնիմ այն հանքրվանին, ուր այս անձանոթ քաղաքը ինձ համար դարձավ ծանոթացման քաղաքը, հատկապես այն շրջանները, Park Extension, Ուտրումոն, ուր հայությունը ընդհանրապես գայք հաստատած էր։ Երկրորդ ինձ համար հիմնական աշխատանքը եղավ ճանչնալ այս քաղաքը։ Պետք է ճանչնայի ժողովուրդը, և այդ առաջին դարին երրորդ որպես ծանոթացում ինձ համար եղավ այս քաղաքի գառույցը, թրվածքը, հոգապարծություն,
երդասարտական շարժում, համասկային, հայ օգնության միություն, այս բոլորը մեկ ընտանիք կգազմեին, համեստ այն հարգին ներքև, որ պատմության էջերուն վրա արձանագրված պիտի մնա, որպես Սուրբ Հակոբ եկեղեցի Սենզոթի Ուեստ 250։ Հիշողությանս մեջ այնքան թարմ է, երբ նորի Սուրբ Օձություն դեռ խորեն առաջին վիապար հայրապետ Հյուսային Ամերիկայի դված իր հովվապետական այցելության, երբ այցելեց Մոնտրյալ, այս թարվասին թիմած կանգնած, այս պարտունքին իր թիմած տեսնելով զովածավալ հայությունը հետևյալ հայտարարեց. Թանգակին հայորդիկ Մոնտրյալը առաջնությունը շահեցավ իր հայրաբետը թիմավորելուն մեջ. Հիմնական լուսավոր հորիզոնը պատվեցավ, երբ հոգապարչությունը ձեռնարկեց շինարարական աշխարհանքներու եկեղեցին փոքր գուխարայելևս Մոնտրյալի հայության համար մեծ կետրոն պետք էր, մեծ եկեղեցի պետք էր մեր թանգակին քաոթի գարիկներուն քոացում տալու համար։ Եվ այսպես 3 տարիներ ամեն օր 3 ընտանիքի այցելեցին։ Եվ այս հողին վրա գադարվեցավ հողի օրհնության առողջությունը, հիմնակարերը օրհնվեցան, եւ այդ քարերը 16 գնկահայրներու ցերկով զետեղվեցան այս եկեղեցու հիմերուն մեջ։ Հազար 1973-ին փոխադրվեցանք այս նվիրական և սուրբ հարգը։ Ձաղգազարդի դոնն էր, չգային այս նստարանները, բետոն էր, մեր երկինը, աթոռներ շարվեցան և ժողովուրդը հավատքով, հոգեկան ծնծությամբ իր առաջին աղոթքը կատարեց և Քրիստոսի Երուսաղեմ մուտքը Մոնտրյալի ժողովուրդը իր հայաստանյաց եկեղեցին նոր Երուսաղեմի վերածած ընդունեց այս նվիրական հարգին մեջ ցնծությամբ և ուրախությամբ։ Ուրեմն 1704-ի ձաղգազարդի օր առաջին բադարակովս սկսա հովության աշխատանքս այս պատվական քաղաքին մեջ։ Ամենօրյա վարժարանի փացումը զուգատիպեցավ իմ Մոնտրյալ գալուս։ 6 ամիս ետ կգալես ամենօրյա վարժարանը փացինք, որը զանազան էտապները ետքը ամփոփացուցինք երկրորդականի 11 դասարաններով։ Շնորհիվ դեր և դիգին Վարդգես Հիվացիկ Սարավյաններու իշխանական նվիրատության, որ պիտի հասներ 1 միլիոն դոլարի, Կետրոնիս կազմակերպություններու որոշմամբ վարժարանս կոչվեցավ Վարդգես Հիվացիկ Սարավյան նախագրդարը։ Իսկ հետագային շնորհի Բարոն Հակոբ Պաստրմաջյանի իշխանական 1 միլիոն դոլար նվիրատության, նաև Թբրոսիս երկրորդական բաժինը կոչվեցավ Պաստրմաջյան երկրորդական վարժարան։ Հովհուտյանս առաջին տարիներուն ինձ մեծապես օգտակար եղավ Ներղևոնդ Քահանա Փափազյան, իբրև օգնական հովիվ և թիվանաբեր Սուրբ Եկեղեցուհիս։ Նաև 2 տարի ետքը ցենարգեցինք Կետրոնի երկրորդ բաժնի շինության, մարզարանի և ծաղկոցի, որ 1979-ին փացումը կատարեցինք շքեղ ճաշկերույթով։ Ուրեմն անգե ետքը նաև 3-րդ բաժինը ճաշարանի բաժին իրագործեցինք, շնությունները
այս կերպով ավարտեցան։ Երբ որ Վիկտոր Դորեյեն այս վարժարանի շենքը փոխադրեցինք մեկ օրվա մեջ, բոլոր առարգաները, վիդուկները եւ ամեն մեկ դասարանի մեջ դեղավորեցինք գամավոր կերպով մեկ օրվա մեջ, այսի փառավոր երևույթ էր, որ մեր երդասարտությունը եւ քաղաքի անդամները անրաժեշտ բարակային միշտ զորավի կանգնած են մեր բոլոր նախաձեռնություններում։ Նաև մենք զանազան արիտներով քաղուտս իր մեծ օժանդակությունը փերած է ասկային գարիկներուն։ Օրինակ Լիբանանի քաղաքացիական գրիներու արդիվ հանկանագություն գազմագերբեցինք եւ մեր արյուծի բաժինը փերինք այդ գործին։ Սպիտակի երկրաշարժին բացարիք էր մեր քաղաքին աշխատանքը։ Երևակայեցեք Հոմենտմեն Գամք մարզասրահը ամբողջությամբ մինչև ցեղունը լեցուցինք հագուստեղներով, նյութականով եւ բոլորը մեր ներկայացներով ղրգեցինք Հայաստան եւ ոն իրենց օգտակարությունը ունեցավ։ Արցախի պատերազմին ավելի քան փառավոր մասնակցություն ունենք հանկանակությամբ 1996-ին քաոսը բախտավորվեցավ հոգեշնոր դեր Խաժակ ծայրակում վարդապետ Հակոբյանով, որ գուկար իբրև հոգևոր դեսուչ քաղուտիս, որ մեր ետք արժանացավ առաջնորդական փոխանորդի բադվին և այժմ դարձած է մեր սիրելի առաջնորդը։ Մեր քաղուտը փախտ ունեցավ բազմաթիվ անգամներ հյուրընկալելու օրտնապեր այցելությամբ վիապար հայրապետներում։ Առաջին արդիվ անշուշտ Քարեկին վիապար հայրապետ Սարգսյանը երկու անգամ, Արամ վիապարը ավելի քան մեկ անգամ այցելեցին համայնքիս և օրհնություն դարնալով մեր քաղաքին, նաև մեզ մեզ հրաժեշտ արին լավակույն սկացումներով և քահանագությամբ 23 տարիներ առաջ սկսանք Երակնորյա վարժարանը բավական դժվարություններ հաղթարելով։ Նաև ստեղծեցինք հոգևոր քույրերու եղբայրակցությունը, որ այսօր կոչվի հոգևոր քույրեր ժողով։ Նաև Սուրբ Գիրքի սերդողության բահեր հաստատեցինք, որ մեծ խանդավառությամբ դեր ունենային և մեր եկեղեցու հոգևոր թիմակիցը ի հայտ կբերեին հաճս մեր հարագից հարանվանություններուն և օդարներուն։ Հովագան իմ ծրայությունը ստանցնեցի 4 նոյեմբեր 2001-ին։ Կարևոր 3 թեպքեր դեղի ունեցան մեր համայնքի յանքեն ներս։ Առաջինը 2002 թվականին, երբ մեր համայնքը երկար դարիներու իր փափակը երազը իրականացուց և հաջողեցավ մեր դպրոցի շենքը սեփականացնել։ Այս շենքը մեծ կարևորություններ մեզի գնձայե, որպեսի մեր համայնքը նաև դառնա Հյուսիսային Ամերիկայի մեջ մշակույթի ճարակայթումի նոր գետրոնն։ Երկրորդը նույն դարվան մեջ Կանադայի հայոց թեմը անգախացավ Հյուսիսային Ամերիկայի արևելյան թեմը և առաջնորդյան հաստատումով մեր գետրոնից կառուցվեցավ ազգային առաջնորդարանի շենքը։ Հետևաբար Սուրբ Հակոբ եկեղեցին, որ նախապես կոչված էր Մայր եկեղեցի, կոչվեցավ նաև առաջնորդանիստ եկեղեցի։ Կարևոր այլ թեմն է 2007-ին աստին մեր համայնքին մեջ կգործե մանգամսուրը, որ կգոչվի Փարերազույգին Տերևդիգին Արամ և Բերջուհի Մարգարյանի անունով։ Այս մեկը գուկա ամփոխչացնելու
մեր համայնքի գրթական ծրագիրը այն փոքրիկներեն հասնելու համար մինչև երկրորդականի բարձրագույն գարքերը։ Բոլոր հաջողություններում իբրև խորհրդանշան ուզեմ ցույց տալ մեր նոր ծաղիկ երկչախումբին օրինակը։ Իմ ամբողջ ջիքը եղավ Հովվական իմ շրջանին, այնպես շարժիլ, այնպես ընել, այնպես կործել, որ մեր եկեղեցվո յանքը դառնա նոր ծաղիկի պես։ Կարևոր իրագործումը եղավ հոգապարծության և հովիվի կողմէ ստեղծումը եկեղեցվո գործադիր մարմինին։ Այս մարմինը գոչված է աշխատելու այնպես, որ եկեղեցական մեր գարույցին ներքև գործող բոլոր հանցնախումբերը այնպես մը աշխատին այնպիսի համագարկումով, որ մեր համայնքային հոգևոր կյանքը առավել գազմագերպ ձևով զարգանա։ Ուրեմն շնորհի Բարոն Բարսամյաջյանին և Բարոն Բդուկյանին երաշխավորությամբ սկսան թիվերով ունայել կախտել, ուրեմն երբ որ մեծ թիվով կախտականներ ունայել ոկային, մեզի կգանչեին, որպեսի անունները դեսնենք և մեր բարեկամներուն ներդուները բահենք կոնը և ուշակ զուբա համար, մինչև որ իրենք ալ դեղավորվին կործ կտան և դումը կտնվի իրենց համար ալ վարձում։ Այս ծավով է, որ մենք իրար միացած առաջը գանք և ոչ միայն իրար միացած, այն այն որդև իրարու է ծանություններ ունեին ուստանեն, եղածենք երդասարտացի ուտամ, եղածենք սկավուտ, եղածենք ֆուտբոլիստ, այս բոլոր դրակ, որ եղածենք հետի բոլորը ցալ իրար շատ լավ վիճանշային, մեզի համար անձանուկներ չէին և մեր տրները բաց մնացին իրենց առջև երկու, երեք, չորս շաբթվա համար իսկ մեր դուները ուտեն, խմեն և քնանան, որպեսզի իրենք ալ կորձից ներդեն և նույն օրինակը իրենք ալ տան մի շնորհողներ։ Երբ որ մենք Սենքյաֆրինս կացած էինք և Համիլտոն կացինք և մեր վերադարձին 20-25 հոգի են, 20-ային հազիվ, Central Station-ը որ գար, Central Station-ի մեջտեղը Վահակ Սավուլյանը, ղեկավարը հրավի պրվտե երջախումբ ենք, այնըդեն Հունաստանեն Սանաբաջիր պախտավորը սլով ահավոր կարացային երկեր երեկչովսատվոր, որդեպ լսից եսի, ամբենիս ալ կաղուտ է լավ հոս է գավ, երջախումբերու մեջ էինք և այլն, և մենք երկուատ երկերկեցինք հոն, մարդիկները հոն խենտեցան, որ ով են ասում, ինչ միություն են, և այլն ինչ երկեր եսելով, հոն անցնապես ես շատ տիմավորվեցա, մարդերուն Արմինյան անունը ասինք, և այլն, և այլն, և այլն։ Մենք Մորեալի շալե, երան վրա երակույն տրոշը պարզվեցավ, մեկ օրվա համար Մայիսյան անկախության 50-րդ տարեդարձին, 20 սկաուտներով և Անադեն Վարդապետ, Կատարոյան Վարդապետի տրոշի օրդնությամբ երակույն պարզվեցավ Լերան կախատը, որ միայն կանադական տրոշը կար։ 1974-ին դպրոցը բացվեցավ, մեծ ուրախություն էր ինձ համար այս դպրոցը աշխատելը, որովհետև տեսա, թե ինչպես մարդիկը բոլոր հոգիով այսպես աշխատանք մգա այս դպրոցը ներս, միշտ ասե։ Ուրեմն ատկևերջ հիվանդացա, հիվանդության շրջանին Բերարմեն Քահանայիշխանյանը հաջախ այցելեցիս, շաբաթ երկու անգամ անպայման երկար մնացի հիվանդանոցը։ Եվ իմ գապված ձյունս այդտեղը սկսած ես դեր Արմենին հետ, մինչև այսօր անշուշտ է շատ կսիրեմ, շատ կհարկեմ զինքը, ուղտագադար է ինձ համար Սուրբագոպ եկեղեցին, ինչ ուղտ որորած եմ, բոլոր իրագարացած է Սուրբագոպ են ներս, դպրոցեն ներս 28 տարի պաշտոնավարեցի մեծ հաջույքով, օրիորդ Վանյու Իսաջանյանին հետ սկսա, հետո Դիգինելոյանի հետ շարունակեցի, վերջնալ Բարոն Հակոբ Բուլգարյանին հետ վերջացուցի, երեք բացառիկ տնօրեններ, ինձ համար արդագարկ մարդիկ եղած են այս մարդիկը,
Շաբաթ մոհսը լալեն յետքը, հասածը լալեն յետքը, որմը շապին կոտվերթյու, կլասվերթյու հանցած էինք, ոն խանութ մը մտանք, կարի մեկենա հայտադող խանութ մներ, հետո տեսանք, որ դերը հայ է, Պարոն Պետրոս, և մեզի բանը հրավ խնդրեց հարցուց, որտեց ենք սինք պարսկաստաներ են, մեզի մեզ մեն ուզեց, որ հաջորդ կիրագին կանք Սուրբագով, հոն ինձի պիտի պարսկահայերուն հետ ծանտացներ, ես ալ էգա, արդեն ոտովուս են, մետրոյեն, որ ոտովուս տեղափոխվեցանք, հոն արդեն հայերու հանդիպեցանք ոտովուսի մեջ, տեղանքոս եկեղեցի, հանդիպեցանք պարսկահայերուն և ամենին տեսնել են յետքը, իրենց հետ երթալքալ ունեցանք, այդ ձևով գրցանք հոս բան ունենալ, այսինքն, ոտքերնից բացվեցավ Սուրբագով, այսինքն։ Երբ ես եկա 68-ին Սենզոտիկ եկեղեցվո դակ, մշնապույմ մներ, ան երևակայելի բան, ան ներ եկեղեցվո հարգին դակը, հոգապարսությունը կաշխատեր, եկեղեցին իր բոլոր հանցնախումբերով, կուսակցությունը իր բոլոր հանցնախումբերով, համասկայինը իր բոլոր թևերով, բարախումբով, երչախումբով, թատերախումբով, հոմենտմենը իր բոլոր մարզական և սկաուտական կորձունեությամբ, երդասարությունը, բադանեկությունը, այդ բոլորը մշտնի նման կաշխատեին այդ Սենզոտիկի եկեղեցվո հարգին տակ։ Առաջին ակնարկով դերևս այս տրվակը իմաստնալի չլա։ Այդ տրվակը հետևյալն է։ 76-ի մեր առաջին ցմերն էր և շողշողուն արևոտ օրը, ուզեցինք ելնել Լորանտիդի կողմերը, Սեն Ժորեմի կողմ, Սեն Ժորեմ ժողովրդական ճաշարան Քենտակի Ֆրայդ Չիկենի ճաշարանը մտանք և թույլը ամբողջ դապկված հավեր արինք։ Դիգինս և աղջիկս խոհեմությամբ ճաշարանեն դուրս չելան։ Մենք ես և դահակներս հայտուկը եւված են, ուզեցինք պիկնիկ մտնել Պածոտյա։ Եվ ճաշարանի առջևը գտնվող նստարանի վրա դրինք, սկսանք ուտել։ 5 վայրկյան անցած, սակայն ես դեռ սարել սկսած էինք, և ես անդրադարձա, որ հավին ոտքը խազնելու դեղ, իրապես պտամատս է, որ կխազնեմ։ Ամիջապես մենք էլ ապաստարեցանք ճաշարանի ներս։ Հիմա երբսի առաջին ակնարկով գնա իմաստարի չիտը չիտվի, սակայն եթե երկրորդ ակնարկով նայենք, արդակին ցուրտը մորնանք և ներսի ցուրտին անդրադառնանք, այն ժամանակ պիտի տեսնենք, որ իրապես իմաստարից է, որտև հոնալ կարծես գետը տրվեցավ, որ այստեղ ապրելը ոչ միայն արդակին ցուրտն է, այլ ներքին ցուրտն է, դարձյալ կպնդրեինք մենք Լիբանանը։ Հայ մշակույթը Թիֆլիս, Բոլիս, Եգիպտոս, Սուրիա-Լիբանան, Բեյրութի մեջ զաղգել է հետ, մեկ առ մեկ դժբախտաբար շրջեցան։ Եվ հիմա մենք կտեսնանք, որ Սուրբագոպի շուրջ, Մոնրեալի մեջ նորեն կփարգավաճի մեր մշակույթը։ Բահմը, որ միշտ պիտի հիշեմ, մեր երկրորդական բաժարանի արդոնության իրավունքի ձերբերման բահն էր։ Ուրեմն, մենք սկսանք մանկաբարձեզով, նախագծարանով, և մի քանի դարի պարսակույն նախագծարանի իրավունք չունեինք, այդիկա ունեցանք, անգևեջ մի քանի դարի էլ երկրորդականի իրավունք չունեինք և ունեցանք։ Այդ օրերուն գրտական մարմինը նշանակած էր հատուկ անձնախումբը երկրորդականին համար, որուն անդամեի, և ուրեմն ստիպված էի հաջախ նախարարություն հերացայնել, որպեսի արդոնությունը դրվի, երբեմն քանի օր վրայ վրա գլլար ադիգա, որովհետև սեպտեմբերին պիտի նոր դարին սկսի և մենք պետք էին կայանալ հայտարարել, որ հաջորդ կարգը դպացվի։ Ի վերջո առավոտը Օրիզոնի խմբագրադունն էի և նախարարության պատասխանատուն հերացայ նրավ, ասա Բարոն Արտինյան, աչքերնիդ լույս, ձեր իրավունքը ունեցաք,
Եվ ամիջապես հետո հարցուց։ Հիմա արդյոք քոլեջի դիմում դինեք։ Եվ այս հարցումը անշուշտ անպատասխան մնացած է։ Եվ ադալ գարձեմ մեր քաղաքի մարդահրավերները մեկն է, որ մենք կարենանք մեր երկրորդականին վեր, մեր հայեցի դասերագության շարունակությունը ապահովել մեր զավակներուն համար։ Մեր քաղաքի պատմության մեջ դարբեր երկիրները նույն վայրը հավաքվելու երևույթը հատկանշական է, որովհետև ադիգա բիդի նմանի ի վերջո ԱԲԿ-ի Հայաստանին, որ աշխարհի դարբեր կողմերեն բոլորովին դարբեր մշակույթներու մեջ մեծած և զարգացած զանգվածներ բիդի ստվին կովկովիկալ և իրար հետ ապրիլ։ Մոնրեալը ադոր մեկ փորձն է, եթե գուզեք, և իհարկե սկիզբի դարիները որոշ դժվարություններ տեսանք, որտեվ յուրաքանչյուրը վարժված էր իր քաղաքի ավանդություններուն, սովորություններուն աշխատելակերպին, և այստեղ ստիպված էին բոլորն էլ որոշ զիջումներ ունենալ, որ գայանան իրար հետ ապրիլ և քորձել։ Այսօր անշուշտ ասիկ այլես պատմության կպատկանի, բայց բավական ժամանակ ադիգա արգելք կլար որոշ համերաշխությունը ունենալու քաղաքի մեջ, և ամեն մարդ շատ վստահ էր, որ իր գիտած ձևը, իր փորձած ձևը լավագույնն է, և այդպես պետք է կազմակերպվի քաղաքը։ Իհարկե, այդ ընթացքին մենք պետք էինք մտածել, որ նոր քաղաքը ինչպես կկազմակերպվի, ոչ թե հինի մկրտությունը ինչպես կլինի։ Հիմա այս կանդարի վերջ 50 տարի հետ գարձեմ, որ ադենն է այս մասին լրջորեն մտածելու, և դեսնելու, թե մեր բոլոր գարույցները ինչ ձևով կգնանք զարգացնել ԱԲԿ-ին համար։ Որպես ԱԲԿ-ի մարդահրավեր և մանավանդ որպես միջոց ներգրավելու համար երիտասարդությունը, ավելի ուրեմն հասակավորները և հասնելով մինչև տարեցները, նաև ԱԲԿ-ի հոգապարտությունները և քաղաքը պետք է գարենա օգտագործել և զարգացնել մեր ներգայի ունեցած համալիրը, այսինքն մեր ներգայի ունեցած ասետները։ Օրինակ տալու համար մենք ԱԲԿ-ին կարելիություն ունինք շինելու երկրորդ հարկը Խոմենտմեն կամք մարզադաշտին վրա, ունինք հողաշերտը, որ այսօր դպրոցի հողաշերտին մաս կգազմե, բայց ԱԲԿ-ին կարելի է հողաշերտի այդ բաժինը առանց դպրոցին անշուշտ ովև մեկ բան վերցնելով այդ հողաշերտը զարգացնել ի նպաստ քաղաքին։ Ահա բասիկ իմ պատկամս, հարաչ կալեցեք, եդև նայելով, բայց առանց եդև մնալով։ Աշխարհ նորից իմ քիլիկա աշխարհ նորից